Կահիրեի Պիկասո սրահի այցելուները եկել են բացահայտելու նկարներն ու պատմությունները առասպելների երկրից։ Հայաստանն այսպիսին է Եգիպտոսի արվեստագետ Ռիհամ Աֆիֆիի համար մեր երկիր այցելելուց հետո։ Նա Հայաստան էր եկել մասնակցելու հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումներին։ Ասում է, տեսածս ցնցեց իմ աշխարհը, տպավորությունները չկորցնելու եւ փոխանցելու համար դիմեց ներկերի օգնությանը։ Ես սիրահարվել եմ Հայաստանին եւ նրա մշակույթին։ Հուսով եմ, յուրաքանչյուրն իմ նկարները կսիրի նույնքան, որքան ես Հայաստանը։ Ցանկանում եմ աշխարհի բոլոր կողմերից մարդկանց ուշադրությունը հրավիրել Հայաստանի պատմության եւ փորձի վրա, որովհետեւ դրանից քաղելու շատ դասեր կան։ Բնություն, հուշարձաններ, Երևանյան պատկերներ ցուցահանդեսում ներկայացված են Ռիհամ Աֆիֆիի 80 նկար, ով սպանեց հայերին վավերագրական ֆիլմի համահեղինակ Մարիամ Զաքին, որը Հայաստանի նախագահի մրցանակին է արժանացել, ասում է, Ռիհամը հայկական մշակույթը զգում է սեփականի նման։ Ռիհամ Աֆիֆին որևէ բան չի անում որպես պարտականություն կամ որովհետև իրեն խնդրել են։ Նա անում է միայն այն, ինչին հավատում է։ Նա հավատում է Հայաստանին, հայ ժողովրդին, նրա պատմությանը, ժառանգությանը, մշակույթին, եւ այդ պատճառով Ռիհամը ցանկանում է աշխարհին հայտնել, թե որքան կարեւոր է միմյանց ճանաչելը, ընդունելը, վաղվա ճանապարհը հարթելը։ Նա իր հնարավորություններով, աշխատանքով, տաղանդով մարդասիրություն է տարածում։ Ցուցահանդեսը Աֆիֆին նվիրել է Հայաստանի անկախության 25-ամյակին։ Պատրաստ ենք ամեն գնով աջակցելու, որպեսզի ոչ հայ արվեստագետները ոչ միայն ծանոթանան Հայաստանի մշակույթին, պատմամշակութային արժեքներին, այլ զգան նրանց շունչն ու հոգին եւ իրենց ստեղծագործությունների միջոցով փոխանցեն օտար հասարակությանը։ Բոլորս աշխատենք որպես հայկական քաղուտ, որպես ծանոթացնել բոլոր ժողովրդներուն մեր գեղեցիկ պատմությունը եւ մեր անշուշտ ցեղասպանությունը։ Ցուցահանդեսին զուգահեռ ներկայացվել է նաեւ նկարներ ու պատմություններ առասպելների երկրի ծանունով անգլերեն պատկերագիրքը։ Նկարներն ուղեկցվում են հեղինակային տեքստով, նաեւ հայ գրողներից մեջբերումներով։ Նկարների ու գրքի վաճառքի ամբողջ հասույթը տրամադրվելու է Կեցե Եգիպտոսի հիմնադրամին կրթական ծրագրեր իրականացնելու նպատակով։ Եգիպտոսը արդեն 2015-ին ու անգից առաջ ընդունած է հայ քաղաքականները կրգապած Եգիպտոսի մեջ եւ իրենց տված է դուն, դեղ եւ բարեգեցիկ կյանք։ Այսինքն շնորհակալություն մեկ ակտ բնե մերին կողմէ բարեգամ Եգիպտոսի ժողովրդին եւ ղարավարության։ Ռիհամ Աֆիֆիի համար Հայաստան ճամփորդությամբ սկսված հեքիաթը շարունակվում է։ Հայաստանի սիրահարված նկարչուհին հայերեն խոսելիս դեռ դիմում է թղթի օգնությանը։ Երգինքեն 3 նուրեն նուրեր ինգան մեգը բադմությունը բադմորին մուսը մեդիկ անորին եւ երրորդնալ ամբողջ աշխարին։ Լուսինե Ղարիբյան երկիրն այսօր։